Ճակատը ձևավորվեց ամսի 12-ին եւ հիմա մենք անցնում ենք հրապարակային գործողությունների այդ առումով արդեն որոշված է Գյումրու հանրահավաքի օրը եւ ժամը ամսի 25-ին բոլորի հրավիրում են Գյումրու թատերական հրապարակ մասնակցելու չեք անցկացնի հանրահավաքին որը կսկսվի ժամը 6-ին երեկոյան մենք իհարկե հրապարակային գործողությունների էլի պլաններ ունենք Անշուշտ նախատեսում ենք նաև հանրահավաք Երևանում, բայց դրա մասին ավելի կոնկրետ եւ մանրամասն կխոսենք ավելի ուշ։ Գյումրի հանրահավաքի նախապատրաստելու համար հանդիպում ենք բոլոր քաղաքական, քաղաքացիական ուժերի հետ, միավորների հետ, ովքեր միացել են ամսի 12-ի ոչի ճակատի ստեղծմանը։ Եվ կազմակերպչական աշխատանքներ են քննարկում, երեք հանդիպել ենք ժառանգության կուսակցության հետ, քննարկել ենք պլանները ու քննարկել ենք թե այդ կոնկրետ ժառանգությունը ինչպես կարող է ինչպեսի ներդրում կարող ունենա հանրահավաքը կազմակերպելու համար մոտակա օրերին կքննարկենք նաև մնացած քաղաքական քաղաքացիական ուժերի հետ թե նրանք ինչով կարող են օգնել հա ու կնախապատրաստենք դրա ասեմ որ շարժումը ամբողջական քաղաքական է իր իմաստով, իր բնույթով, հա, քաղաքական հարց է բարձրացված, հա, չի կարող քաղաքական հարց բարձրացվել ու վախենալ դա քաղաքականացվելուց, Հայաստանում, այսպես ասած, մի հատ կեղծ այդպիսի տպավորություն է ստացել, որ քաղաքականը դա ինչ-որ բոբոյ է, դրա մասին խոսելու վտանգավոր է, բայց իրականում սա քաղաքական հարց է ու քաղաքական շրջանակներում էլ պետք է քննարկվի, ու ինչ վերաբերում է կուսակցականացվելուց կամ ձեր կողմից բարձրացված հարցին, որովհետեւ վտանգ չկա, բոլորներ հասկանում են, որ որն է արդյունավետ տարբերակը աշխատելու, ու այդ տարբերակով էլ աշխատելու ենք։ Մենք հասկանում ենք, որ պայքարի հիմնական տեղը ոչ թե ազգային ժողովն է, այլ փողոցային պայքարն է, որտեղ որոշիչ չի լինել։ Այսինքն ազգային ժողովում երկու պատգամավոր կամ հինգ պատգամավոր ESCOM կամ ENCOM շատ բան չի փոխելու, հիմնական պայքարը լինելու է փողոցում, ու փողոցն է հիմնականում որոշելու սահմանդրությունը անցնելու, թե չէ։